Հրազդան հեռուստատեսության եթերում լուրեր, լրատվականն է, բարև ձեզ։ Վերջին շրջանում քաղցկեղը ամենատարածված հիվանդությունների ցանկում է գտնվում։ Փորձեցինք պարզել Հրազդանում ինչ չափերի է հասնում այդ հիվանդությունը։ Հրազդանի բժշկական կենտրոնի բժիշկ Ռուցքաբան Աիդա Պողոսյանը մեզ հետ զրույցում ներկայացրեց, թե ինչ չափերի հասնում քաղցկեղով հիվանդների թիվը։ Կոնկրետ իրենց մոտ այդ հիվանդությամբ գրանցված են 760 հիվանդներ, որից 5-ը մինչև 14 տարեկան երեխաներն են, սակայն ամբողջական թվերով Հայաստանում կան 860 հիվանդներ։ Ինչպես նշում է բժիշկը, այդ հիվանդությունը տարիքային սահմանափակում չունի և վերջին տարիներին ավելի շատ երեխաների մոտ է հայտնաբերվում։ Ցավոք նշում է Ռուցքաբանը, որ հիվանդները հիմնականում ուշ են դիմում, երբ արդեն մասնագիտացված բուժումները իմաց չեն ունենում և ստանում են սիմպտոմատիկ բուժում։ Հրազդանում անցած տարիների համեմատությամբ քաղցկեղով հիվանդների թիվը ավելացել է։ Բժշկի խոսքով դա կարող է ժառանգաբար փոխանցվել օդի աղտոտվածությունից, արհեստական սննդից, գործարանների արտանետումներից։ Եթե վաղ շրջանում է հայտնաբերվում, հնարավոր է առողջացում։ Գյումրու դեպքերի առընչությամբ 22-ամյա քաղաքացի է ձերբակալվել։ Այսօր ժամը 19-ի սահմաններում Շիրակի մարզի Սառնաղբյուր գյուղի 22-ամյա բնակիչ մնացական Ալեքսանյանը Գյումրիում հունվարի 15-ի միջադեպի փաստով հարուցված քրեական գործի շրջանակներում ձերբակալվել է։ Ըստ վերջինիս հարազատների, նրան առանց ծանուցագրի բերման են ենթարկել Մարալիկի ոստիկանություն, այնուհետև տեղափոխել են Գյումրի և ձերբակալել են։ Ուշ երեկոյան Շիրակի մարզի դատախազության մոտ էին հավաքվել մնացական Ալեքսանյանի հարազատները։ Հայրը, Մարտիրոս Ալեքսանյանը, պատմեց որդու բերման ենթարկելու մասին։ Ոչ ոք չի եկել, ոչ մի ծանուցագիր չի եղել, ընդհանրապես այդ ձևի բաներ տեղի չի ունեցել։ Այսինքն հոտվածը չգիտեք ինչի մեջ է մեղադրվում։ Հոտվածը իրենք ասեցին խուլիգանության հոտված, ինչ հոտված չգիտեմ։ Դուք իրավաչափ համարում եք իրենց գործողությունները և ինչ եք կարծում, ինչու այսպես այդ առանց ծանուցման։ Դե ես ճիշտ ասած չեմ կարող ասել, իմ ծանոցագիրը երևի թե անհրաժեշտություն կար, բայց չի եղել։ Իմ գնահատականը ինչ կարող եմ ասել, չեմ կարող ես որևէ բան ասել։ Դուք տեղյակ եք, որ ձեր որդին եկել էր, մասնակցում էր, կամ դուք ինքներդ մասնակցել եք։ Ես տեղյակ եմ, ես չեմ մասնակցել, որդիս եկելա, չի հասցրել հուղարկավորությունը մասնակցել, եկել էր հուղարկավորության գյուղից տեղ հասնելով մինչև Գյումրի, արդեն հուղարկավորություն ավարտված է եղել, ամբոխա տեսել, ամբոխի հետ խառնվել, մնացողը արդեն պարզ է։ Որևէ ազգակցական կապ Ավետիսյանների հետ ունեք, թե չէ։ Ոչ մի։ Գործը հանձնեն Հայաստանի արտարադատությանը, ես կողմ եմ։ Ես ընդհանրապես դրան կողմ եմ, որ դեպքը տեղի ունեցել Հայաստանի տարածքում ու պետք է տագանքը դատվի Հայաստանում, Հայաստանի իրավապահների պետք է դատեն իրեն։ Իսկ դուք արակ իրեն փոխանցեք իմ ասածը։ Հաստաբան տրամադրվի իրեն։ Ոչ մի բանի փոխանցել չկա։ Բաժնի պետներ տեղեկացրեց, որ տղաս գտնվում է իրենց մոտ, Բարսեղյան։ Ինչ ասեց։ Ասեց, որ տղաս գտնվում է իրենց մոտ։ Կալանք ձերբակալված 72 ժամվա ընթացքում նոր պարս կլինի կալանավորել, թե չէ։ Խափանման միջոցը նոր կասեն։ Դատախազության մոտ շատ արագ նաև ոստիկանական մեքենա հայտնվեց Շիրակի մարզի դատախազությունից, փորձեցինք ճշտել, թե ինչի մեջ է կասկածվում մնացական Ալեքսանյանը։ Չհաջողվեց, ասացին վաղը կտրվի պարզաբանում։ Գյումրի ժուրնալիստների ասպարեզ ակումբի նախագահ Լևոն Բարսեղյանը ևս դատախազության մոտ էր և ինքնաբուխ հավաքի մասնակցին ձերբակալելու մասին ասաց հետևյալը։ Հիմա մի քանի անգամ տանետ բերելուց հետո Սառնաղբյուրցի այդ երիտասարդին ձերբակալել են։ Երևի իրենց խելքով իրենց պրոֆիլակտիկան են անում, թե բան է, որ մարդիկ վախենան հանգարց երևի էլի փողոց դուրս չգան, կամ ինչ-որ մեկին պետք է գտնեն, որ քավության նոխաս սարքեն ոստիկանության կատարած հանցագործությունների համար։ Ոստիկանությունն է սադրել պախումը ցուցարարների հետ, անցած երկու շաբաթում մանրամասն բացատրել ենք, որ ոստիկանությունն է սադրել դա։ Իրենց չհասկացողի տեղ են դրել, փակել են Գյումրու կենտրոնական փողոցը, հիվանդանոցների ճանապարհն են ըստ էության փակել, հետո սկսել են վրա քշել ցուցարարներին, պահանջներ չեն ներկայացրել ցուցարարներին, ոչինչ չեն բացատրել, սկսել են գցել աղմուկային, լուսային նռնակներ, մարդիկ վախեցել են, սկսել են գորգորալ հայհոյել։
Հայերեն սրանք սկսել են ծեծել, նրանք էլ սկսել են պաշտպանվել։ Սա է եղել իրողությունը, եթե չեն հավատում, թող բացեն տեսագրությունները նայեն։ Հիմա որոշել են փաստորեն վրա քշել էլի մարդկանց նորից, հետևանքը շատ ծանր է լինելու իրենց համար, երևի իրենց թվում է, թե բան հավի ձագեր են ստեղ ապրում։ Բայց էլ չհասկացան, որ իրենց գործը հանցագործ բռնելն է, ոչ թե հանցագործ բաց թողնելը, որ հետո կային ջահելներին հավաքեին տանեին։ Ես էի մտածածով, ուզում են վախեցնել մարդկանց, թե բան է, հանկարծ փողոց դուրս չգա, ես է դրանց լոգիկան էլի։ Կարող է դահակատարծել, կարող է, գյումրեցիք ստեղ ցույց տվել են Շիրակի մարզի ժողովուրդը, Երևանից եկած քաղաքացիները տարբեր տեղերի ցույց տվել են, որ կարող են իրենց անելիքը անել։ Հայաստանի միջազգային պահուստների նվազումը անհանգստացնում է փորձագետներին։ Կենտրոնական բանկի տվյալներով Հայաստանի համախառն միջազգային պահուստները 2014 թվականին կազմել են 1 միլիարդ 489 միլիոն դոլար, 2013-ի համեմատ կրճատվելով 34%-ով։ Միջազգային պահուստների կրճատումը Roe Global ներդրումային ընկերության տնօրեն Սամսոն Ավետյանը պայմանավորում է անցած տարեվերջին արտաքին պարտքի սպասարկման համար որոշ վարկերի մարումով, ինչն իր հերթին արտաժույթի մեծ պահանջարկ է առաջացրել։ Հիմա երկարաժամկետ պետք է մտածել ոնց կարելի արտարժույթի ներհոսքը դեպի Հայաստան լայնացնել, դա կարևորը։ Վարկերով դու որոշ մինչև որոշ սահման կարաս հասնես վարկ վերցնելով արտարժույթով, բայց դու ուրիշ ներհոսք ու դա արտանումն է, որ ավելի ստրուկտուրային բարեփոխում անես, որ կարողանաս արտանում զարգացնես, որ այդ խնդիրները այլ պահուստների չունենաս։ Ու ես կասեմ, մեր պահուստները այսօր բավականին ցածր են, սովորաբար 3 ամսվա առնվան 3 ամսվա ներգրում դու պետք է կարողանաս պահուստներով կֆինանսավորես, եթե ինչ-որ խնդիրներ լինի։ Այսօր Հայաստանի միջազգային պահուստների ծավալը մոտենում է առնվազն 3 ամսվա ներգրման ապահովման ռիսկային շեմին, մտահոգություն է հայտնում զրուցակիցս։ Ես կարծում եմ շատ ավելի զգուշ պետք է լինել պահուստների հանդեպ, ես ավելի լավ ամենք մեր արժույթը դրամը արժե զրկվի, բայց պահուստները պահպանվեն, քան ստե պահուստները վաճառել, որ պահել դրամը, քանի որ նամանալ մեր տարածաշրջանում, երբ որ տարբեր տիպի ռիսկեր կան, դու չգիտես վաղը չէ մի օր այդ պահուստներով դու պետք է այս կամ ան ամբրանքը կարողանաս ֆինանսավորել, հա, եթե ինչ-որ ներխնդիր լինի, վարկ վերցնելը դրսից շատ ավելի դժվար կլինի, ու այդ առումով եթե դու պահուստները չեն հերիքի, խնդիրները ավելի մեծ կարող է լինել։ Իսկ Fitch միջազգային վարկանիշային կազմակերպության կողմից Հայաստանի ազգային արժույթով եւ արտարժույթով թողարկվող պետական պարտատոմսերի վարկանիշների իջեցումից հետո արտերկրից ներգրավվող վարկերն ավելի բարձր տոկոսադրույքներ կունենան, երկիրն էլ ավելի ռիսկային կդիտվի արտասահմանյան ներդրողների համար, կարծում է տնտեսագետը։ Ի տարբերություն Սամսոն Ավետյանի, մարդկային զարգացման միջազգային կենտրոնի փորձագետ տնտեսագետ Աշոտ Խորշուդյանը ստեղծված իրավիճակը ռիսկային չի համարում։ Մենք 30% ՀՆԱ-ի 30% որպես արտաքին պարտքից անցանք, այսինքն նվազից մոտեցանք միջինի, իսկ 60%-ը համարում է ամենառիսկայինը, մենք այդտեղ չենք, 40-քանի տոկոսը մեր մոտ, այդ ցուցանիշով մենք դեռ կարող ենք արտաքին պարտք վերցնել։ Արտաքին պարտք վերցնելը երբեմն մարդիկ վախենում են, թե այդքան մի 4 միլիարդ դոլար եւ այլ այդքան մեծ պարտք ինչպես ենք մարելու, ինքը բաշխված է տարիների մեջ, մինչեւ 2050 թվականը պիտի մարենք, այսինքն եթե բաժանում ես տարիների, հասկանում ես, որ հնարավոր է մարել։ Այլ հարց է, թե արտաքին պարտքը որքանով է նպաստում տնտեսական աճին, ասում է Խորշուդյանը։ Թեպետ մեր ռեյտինգը իջացրին, դա նշանակում է ուղղակի մի քիչ թանկ ենք բերելու վարկերը, բայց էլի բերելու ենք, այ ինչպես դա օգտագործենք, խոսքը մակրո օգտագործման մասն է, ոչ թե կոնկրետ վարկի ազդեցությունը տնտեսության վրա, այլ ընդհանրապես տնտեսական քաղաքականության։ Բնականաբար այս փոխարժեքի տատանումները են ցուցանիշների վրա ազդելու։ Ամեն դեպքում Հայաստանը պետք է ավելացնի միջազգային պահուստները, ասում է տնտեսագետը, նաև հաշվի առնելով, որ դրա հետևանքով դրամը կարող է ինչ-որ չափով արժե զրկվել, սակայն այդ պարագայում ավելի հեշտ կլինի դիմագրավել ցնցումներին, վստահեցնում է Խորշուդյանը։ Քաղաքացիները պայքարում են կանաչ գոտու համար։ Այսօր Երևանի կենտրոնում Կողբացի փողոցի մի քանի շենքերի բնակիչներ իբրև բողոքի գործողություն պոկեցին այգու տարածքում իրականացվող շինարարության պաստառը, լցրեցին հատված ծառերի տեղում շինարարի կողմից փորված փոսերը, հայտարարելով, թե թույլ չեն տա, որ առանց այն էլ կանաչ գոտուց զուրկ կենտրոնը վերածեն անապատի։ Բանը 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 բան
Օրեր առաջ Կողբացի փողոցի երկու շենքերի արանքում գտնվող փոքր այգին բնակիչները հայտնաբերել են բարեկարգ Երևան Պաստառով շրջապատված։ Կառուցվում է հասարակական նշանակության օբյեկտ գրառմամբ։ Տեղեկությունները կառուցապատողի մասին բնակիչներին ոչինչ չեն հուշել։ Ուղղակի չէինք էլ հավատում մեր աչքերին, որտեղ այնքան փոքր տարածք է, ճիշտ է, որ ասեմ այգի ունենք եւ այլն, չէ, բայց այդ մինիմում ինչ-որ կանաչ գոտի էր, որով կարող էինք մխիթարվել։ Տասնյակ շենքերի շրջապատում մի հատ կանաչ գոտի չկա, իսկ հիմա փաստորեն ընդամենը պատ, նորից պատերի արանքում։ Միաձգվելի սև բան պիտի կառուցեն, օբյեկտ պիտի կառուցեն անհասկանալի նպատակով։ Բնակիչներին զայրացրել է այն, որ մեկ գիշերվա ընթացքում առանց իրենց հետ քննարկելու կառուցապատող այգին վերածել է շինհրապարակի, ծառերն արմատախիլ արել, քանդել տարածքը։ Հյուսիսային Պողոտա 6 համատերության նախագահ Վարուժան Մուրադյանը քաղաքապետարանից մանրամասներ է պահանջում, նշելով, որ փոքր կենտրոնի մասին օրենքն արգելում է այդ հատվածում կանաչ գոտու հաշվին շինարարություն անել։ Հստակ այնքան նորմեր է խախտվել այստեղ։ Գոյություն ունեն կառավարության որոշումներ, փոքր կենտրոնի կանաչ բաները պահպանման օրենք, իրենք կոչված են անկառավարելի ուրբանիզացումը դիմացը առարնելու, բայց փոփոխանակ իրանք այդ օրենքը պահպանեն, իրանք են փաստորեն վերջապես բացի իրավական կողմը, այստեղ կա մեր թթվածնի հարցը, այստեղ բալկոն ենք դուրս գալի, թթվածին ենք շնչում, այստեղ 4-5 ծառներ կային, մեծանալու էին, մեր թթվածին ապահովեն, հիմա երևի հակագազերով պիտի դուրս գա։ Մեր այցելության պահին շինարարության վայրում երկու երիտասարդներ զբաղված էին փորման աշխատանքներով։ Քիչ ավելի ուշ նրանք դադարեցրին աշխատանքը, իրենց տեղն ու գործիքները զիջելով բողոքի գործողություններին մասնակցող երեխաներին։ Երևանի ավական ու բարև Երևան խմբակցության ղեկավար Անահիտ Բախշյանը, ով նույնպես բողոքող բնակիչների շարքում էր, ասաց, որ համապատասխան գրություններ է ուղարկել քաղաքապետարան ստանալու մի շարք հարցերի պատասխաններ, ով եւ ինչպես է իրավունք ստացել կանաչապատ տարածքի հաշվին շինարարություն իրականացնելու։ Հենց վերջերս քաղաքաշինության նախարարը հայտարարեց, որ քաղաքի փոքր կենտրոնի կանաչապատումը խնդիր է քաղաքի համար։ Քաղաքապետը նույնպես հայտարարում է, եթե այդ հայտարարությունները կան, ապա ինչպես բացատրել այս թույլտվությունը, եւ ինչպես կարող է այս հասարակական օբյեկտը ավելի կարևոր լինել քաղաքի համար, քան այս փոքրիկ կանաչ տարածքը, որը կարելի էր բարեկարգել, որը բարեկարգեր ըստ իմ տեսած նկարների։ Բախշյանը ընդգծում է, որ եթե անգամ կառուցապատողը ունի բոլոր իրավունքները այդ փոքր հողատարածքի նկատմամբ, դա ամենևին չի նշանակում, թե նա կարող է շինարարությունը շարունակել, մայրաքաղաքի իշխանություններն էլ իրավունք չունեին նման թույլտվություն տալու, ասում է նա։ Տեսեք մայթը ոնց են քանդում։ Որքան ագահ պիտի լինի, անկուշտ, չգիտեմ էլի, և պղպացած են աստիճանի, որ որևէ նորմ, բարոյական, մարդկային հաշվի չառնեն։ Այսօրվա բողոքի ակցիան եզրափակվեց բնակիչների ստորագրահավաք կազմակերպելու որոշմամբ։ Ըստ ցուցատախտակի, պատվիրատուն ոմն Վահագն Դավթյան կամ Վանցյան է։ Ցուցատախտակի վրա ազգանունը ընթերնելի չէ, իսկ ապալարուն Նորմա ընկերությունն է։ Այս ընկերության մասին կառավարության էլեկտրոնային ռեգիստրում նշված է, որ այն գտնվում է Լուծարման եզրին։ 2015 թվականի ընթացքում ֆուտբոլի մինչև 19 տարեկանների հավաքականը կանցկացնի ընկերական հանդիպումներ։ Օգոստոսի 11-ին և 13-ին Երևանում հայկական ֆուտբոլիստները կմրցեն Սլովակիայի հավաքականի հետ, իսկ սեպտեմբերի 16-ին 18-ին Մոլդովիայի հավաքականի հետ, հաղորդում է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի կայքը։ Այսօրվա համար նախապատրաստել ենք այսքանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Հրազդան և Նարեկ հեռուստաընկերությունների համագործակցության շնորհիվ մեր հաղորդումները դիտում են Կոտայքի մարզի Հրազդան, Ծաղկաձոր, Չարենցավան, Աբովյան, Եղվարդ, Բյուրեղավան քաղաքներում, շրջակա բնակավայրերում, ինչպես նաև այն հասանելի Աշտարակ, Արմավիր, Էջմիածին քաղաքներում, Երևանի Քանաքեր Զեյթուն համայնքի բնակչությանը։ Նաև սկսել է գործել Հրազդան հեռուստատեսության թեժգիծը 2092 094 98 88 14 հեռախոսահամարներով։